Առաջին հայկական միություն, իսլանդական հրաբուխ, կեղծանուն, ինչ ընդհանուր բան կա այս երեքի մեջ, դա կիմանանք այսօր, բարև ձեզ, եթերում Հայքյու շոուն է, և ես հրավիրում եմ մեր տաղավար, առաջին եռյակին, Էյֆաֆլադիո Յոկուդլ, շատ հարմար և կարճ, Նիկ, և խորհրդավոր Արատտա, բարև ձեզ, Էյֆաֆլադիո խնդրում եմ ներկայացեք, Բարև ձեզ, ուրեմն այսօր ինձ հետ խաղալու են շատ լավ մարդիկ, Ստեփանյան Արեգը և Գյուրջինյան Հասմիկը, և ես թիմի ավագ Սանոսյան Լենա։ Նիկ, Բարև ձեզ, մեր թիմն է Տիգրան Միրվելյան, Սերգեյ Ավետիսյան և ես թիմի ավագ Հարություն Պոջոլյան։ խորհրդավոր Արատտա, ներկայացեք։ Բարև ձեզ, ներկայացնեմ մեր թիմը, Տաթև Սողոյան, Արմինե Ամիրյան և ես թիմի ավագ Աիդա Պապիկյան։ Ուրախ եմ։ Ես կտամ մեկ լրացուցիչ հարց, և ում պատասխանը կլինի ամենամոտը, նա էլ կսկսի մեր այսօրվա խաղը։ Պատրաստ եք։ Ուշադրություն։ Որ թվականին է առաջին անգամ անցկացվել ֆուտբոլի կանանց աշխարհի առաջնությունը։ Ժամանակ Էյֆաֆլադիո հետաքրքիր է, սա փորձ է ինչ-որ ազդեցություն ունենալ իմ վրա, թե խոշոր գիտելիքների առկայության նշան է։ 5, 4, 3, 2, 1, տեսնեմ, Էյֆաֆլադիո դուք խլում եք իմ ժամանակը, 1958, Նիկ, 1960, 1903 թիվ։ Ուշադրություն, 1991 թվականին է անցկացվել առաջին առաջնությունը։ Սկսում է Նիկը, շարունակում է Յուդլը, ես ձեզ կանվանեմ Յուդլ, և վերջացնելու եք դուք։ Առաջին փուլի համար նախատեսված է 9 թեմա։ Թիմի յուրաքանչյուր մասնակից ընտրելով թեման 45 վայրկյանի ընթացքում պետք է հասցնի պատասխանել հնարավորինս շատ հարցերի։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը կվաստակի 50 միավոր։ Եվ ես մեծ հաճույքով ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Նիկ, ով է խաղում, հարգելի ավագ։ Ավետիսյան Սերգեյ։ Ավետիսյան Սերգեյ։ Այո, Սերգեյ, տեսնում եք 9 թեմա, և որն եք ընտրում։ կընտրեմ սպորտ։ Սպորտ։ Պատրաստ եք։ Այո, Ժամանակ, ով է համարվում բասկետբոլի հիմնադիրը։ անցանք, Դոկտոր Նեյսմիթ։ Ինչպես են հայերը անվանում Տորեո, Կորիդա, Տավրոմախիա մարզաձևը։ ցլամար, Այո։ Պյութագորասը ժամանակին որ սպորտաձևում է դարձել օլիմպիական չեմպիոն։ վազք, Բռնցքամարտ։ Որ երկրում է ստեղծվել բասկետբոլի միջազգային ֆեդերացիան։ ԱՄՆ, Շվեյցարիա։ Ով է իսպանական Լա Լիգայի ներկայիս փոխչեմպիոնը։ փոխչեմպիոն, Ռեալ Մադրիդ, Ճիշտ է։ Որ սպորտաձևում է հունգարացի Վիկտոր մի բան պատասխանեք։ չգիտեմ, Դլյայո, բարև ձեզ Դլյայո, այս անգամ դուք Դլյայոն եք։ Եվ որ թեման են ընտրում Դլյայո թիմի ավագը։ Եվ ով է խաղալու։ Խաղում է Հասմիկը, Կարլոսն։ Հասմիկը խաղում է Կարլոսան։ Պատրաստ եք։ Ժամանակ։ Քանի տարեկան էր փոքրիկը, երբ առաջին անգամ հանդիպես Կարլսոնին։ 7. Ինչի վերածվեց Կարլսոնը գողերին վախեցնելու համար։ Ճիզրուկ։ Ուրվական։ Ինչ էր երազում ունենալ փոքրիկը։
Շուն, Ճիշտ է։ Ինչ էր փոքրիկի դայակի անունը։ անցանք, Ֆրեկենբոկ։ Ինչի աշխարհի չեմպիոն էր Կարլսոնի կարծիքով իր տատիկը։ բլիթներ պատրաստել, Գրկախառնություն։ Ով է խորհրդային Կարլսոն մուլտֆիլմի ռեժիսորը։ անցանք, Բորիս Ստեփանցև։ Ով է մարմնավորում Կարլսոնին իր մասին պատմող վերջին ֆիլմում։ անցանք, Միքայել Գալուստյան։ Ինչ էր փոքրիկի դայակի կատվի, ես թույլ եմ տալիս, դուք շատ երկար անվանում ունեք, ասեք։ Մաթիլդա էր։ Էյա Ֆլադիո Կուդել, 50 միավոր։ Նույն այդքան, որքան են տարերը ձեր թիմի անվանման մեջ։ Արատա։ Ով է։ Մեր թիմից խաղա Տաթև Սողոյանը, Եվ որ թեման եք խաղում։ Հին եւ միջնադարյան Հայաստան։ Հին և միջնադարյան Հայաստան։ Բնականաբար Արատան պետք է հին և միջնադարյան Հայաստան խաղար։ Ուշադրություն, ժամանակ։ Որն է եղել հայերեն առաջին տպագիր գիրքը։ Ուրբաթագիրք։ Ճիշտ է։ Ով էր հայոց կաթողիկոսը Էշմիածնի 1677 թվականի գաղտնի ժողովի ժամանակ։ Հակոբ Ջուղայեցի։ Ճիշտ է, 1701 թվականին ռուսաց որ Իսրայելորի։ Պետրոս առաջին 1724 թվականին հունիսին հայոց որ քաղաքը պաշարեցին թուրքերը։ Երևան։ Ճիշտ է, հայ իրականության մեջ որն է առաջին հրապարակախոսական տպագիր աշխատությունը։ Որոգայթ փառած։ Նոր տետրակ։ Որտեղ է գտնվում Մխիթար սպարապետի գերեզմանը։ Խնձորեսկում։ Ճիշտ է։ Որ կողմը հաղթանակ տարավ 1735 թվականի Եղվարդի ճակատամարտում։ Պարսկաստանը։ Ճիշտ է։ Հայկական որ քաղաքում։ Վաղաշապատ։ Ոչ, նոր ջուղա։ Բրավո։ Արատա, հո։ 250 հայքյու։ Նիկ, նայեք ուշադիր իմ աչքերին։ Նիկ, մի հուզվեք։ Ով է երկրորդը։ Կխաղամ ես։ Կխաղաք դուք։ Այո։ Բարի։ Խաղում է Նիկի ավագը։ Եվ Հայկական ֆիլմեր։ հայկական ֆիլմեր։ Պատրաստ եք։ Ժամանակ։ Ում դերն էր կատարում Խորեն Աբրահամյանը առաջին սիրո երգը ֆիլմում։ Անցանք։ Արսեն Վարոնց։ Ըստ Ազատի, ինչ սանրվածքով ներկայացավ Վալյան հարսնակավորներին առաջին անգամ։ Անցանք։ Բոքս։ Ով էր մեծ եղբոր դերակատարը Տերն ու ծառան ֆիլմում։ Սոս Սարգսյան։ Ով է մարմնավորում Աթանես Ղամբարյանին, ինչու է աղմտքում գետը ֆիլմում։ Անցանք։ Հրաչյա Ներսիսյան։ Ում հետ էր շաշկի խաղացել Մամիկոնը Ոսկե ցլիկը ֆիլմում։ Հաջորդը։ Թորգոմ։ Ռուբեն Հախվերդյանի որ երգն էր հնչում Կորցրած երազը մուլտֆիլմում։ Անցանք։ Ձյունը։ Ինչ պար։ Քոչարի։ Բալնի լեզգինկա էր պարում, ոչ թե քոչարի։ 0, ոչ մի ճիշտ պատասխան։ Անտանանարիվու, այ կներեք, Էյֆլայադլոյո կուդել, ես շփոթում եմ ձեզ։ Ով է երկրորդը։ կխաղամ ես, շատ հետաքրքիր թեմա, դեսից դենից։ Դեսից, դենից։ Պատրաստ եք։ Ժամանակ։ Ինչն է միշտ վկաբերում աղվեսը։ Պոչը, Ճիշտ է։ Որն է աղեղի փամփուշտը։ նետը, Ճիշտ է։ Որ ծառը զգեստավորեց Ադամին եւ Եվային։ Յավլունյա, Թզենի։ Ով էր Ուստյանի դերակատարը Քաջնազար ֆիլմում։ ոյ, չգիտեմ, Արուս Ասրյան։ Ինչ էին փնտրում արգոնավորտները Կոլխիդայում։ ոսկե, զալտորնո, Ոսկե գև։ Ինչպես են վրացիները անվանում իրենց երկիրը։ չգիտեմ, Սակարթվելո։ Որ ազգի ներկայացուցիչ գլխարկն է կիպան։ անցանք, Հրյա։ Ինչպես են անվանում գեղարվեստական ցուցահանդեսի հանդիսավոր բացումը։ Պատասխանեք։ Ինչպես են անվանում ցուցահանդեսի հանդիսավոր բացումը։ Շուտ 3, 2, 1 Բացում։ Էյֆով Ֆլադլա Յոկուդել են անվանում։ Վերնիսաժ են անվանում, վերնիսաժ։ Արատա, ով է երկրորդը։
կխաղամ ես Եվ աշխարհագրություն թեմա։ աշխարհագրություն։ Պատրաստ եք։ Այո, Ժամանակ։ Որ մայրցամաքը ունի աշխարհի ամենակիչ բնակչությունը։ Ավստրալիա, Անտարկտիդա։ Որն է Եգիպտոսի մայրաքաղաքը։ Կահիրը, Ճիշտ է։ Որն է աշխարհի ամենամեծ թերակղզին։ Գրենլանդիա, Արաբական։ Ֆլանդրական որ քաղաքում է ծնվել քարտեզագիր Գերխարդ Մերկատորը։ Ռումպելմոնտ։ ԱՄՆ-ի որ նահանգում է գտնվում Մեծ կանյոնը։ Կոլորադո, Արիզոնա։ Որ մայրցամաքում է գտնվում Գիբսոնի անապատը։ Աֆրիկա, Ավստրալիա։ Որ քաղաքն է գտնվում Սարոս գետի ստորին հատվածում։ Անցանք, Ադանա։ Որ մայրցամաքում է գտնվում Բարեհոսո Հրվանդանը։ Աֆրիկա, Ճիշտ է։ Բրավո։ Արատա 350 հայքյու։ Նիկ։ Եվ որ թեման եք խաղում։ Խաղամ Եվրոպա։ Եվրոպա։ Ուշադիր։ Ժամանակ։ Հունարենից թարգմանաբար ինչ է նշանակում Եվրոպա բառը։ Մայրցամաք։ Արևմուտք։ Որն է տարածքով Եվրոպայի ամենափոքր պետությունը։ Լյուքսեմբուրգ։ Վատիկան։ Որ մոլորակի արբանյակներից է Եվրոպան։ Յուպիտեր։ Ճիշտ է։ Ֆրանսիացի որ կայսրի անունով տորտ կա։ Նապոլեոն։ Ճիշտ է։ Որն է Եվրոպայի ամենաշատ հարևաններ ունեցող երկիրը։ Ուկրաինա։ Գերմանիա։ Որ օվկիանոսն է Եվրոպայի հյուսիսում։ Հյուսիսային սառուցել։ Ճիշտ է։ Որ աշխարհամասն է տարածքով Եվրոպայից ավելի փոքր։ Ավստրալիա։ Ճիշտ է։ Քանի պաշտոնական լեզու ունի Եվրոմիությունը։ 1 24։ Որ երկրում է, ասեք, որ երկրում։ Ֆրանսիա։ Շվեդիա, քաղաքի մասին է խոսքը։ 350 հայքյու։ Հավաքվեցիք, ապրեք տղաներ։ Էյա, Կյատլա, Եկյուդն, Էյա, Ֆլադլա, Յոկուդլ։ Մնում եք դուք։ Այո, Եվ որ թեման եք ընտրում։ 3-3-ում։ 3-3-ում։ Ժամանակ։ Ալեքսանդր Դյումայի որ գիրքն է լույս 3 տեսել։ հրացանակիրներ, Ճիշտ է։ Ում գրչին է պատկանում 3 հաստլիկները հեքիաթը։ Տալստոյ, Յուրի Օլեշա։ Ինչ էր կատվի անունը 3-ը Պրոստոկվաշինայի մուլտֆիլմում։ Մատրյոշկի, Մատրոսկի։ Մատրոսկի։ Որ քաղաքն է մեկնում Դարտանյանը 1625 թվականին։ հաջորդ Փարիզ։ Ինչ էր շան անունը 3-ը Պրոստոկվաշինայի մուլտֆիլմում։ Ձյաձե Ֆեոդոր, Շարիկ։ Ինչպես է 3 հաստլիկների հեքիաթի գիտնականի անունը։ հաջորդը Տուփ։ Ով էր Ատոսի որդին։ հաջորդը Վիկոն դե Բրանժելոն, որ քաղաքում են տեղի ունենում 3 հաստիկները հեքիաթի գործողությունները։ Պատասխան է քաղաք։ Էй, Ֆլադ Յոկուդլ։ Օդեսա, Օդեսա։ Ճիշտ է։ Երեք 350 հայքյու։ Հավասար։ Արատա։ Արմինե Ամիրյան, Արմինե, խաղալու եք հայտնի մարդիկ։ Ընտրություն Չունեմ։ չունեք։ Արմինեն խաղում է հայտնի մարդիկ։ Պատրաստ եք։ Այո, Ժամանակ։ Ցիցերոնը ում էր համարում պատմության հայրը։ անցանք։ Հերոդոտոս։ Ով է եղել հայտնի ջութակագործ Ստրադիվարիուսի ուսուցիչը։ Չգիտեմ։ Նիկոլա Ամատի։ Նորվեգացի որ ճանապարհորդը առաջին անգամ հասավ հարավային բևեռ։ Հասմանը։ Ռաուլ Ամուտսը։ Ով է ժամանակակից ատոմային ֆիզիկայի հիմնադիրը։ Անցանք։ Նիլս Բոր։ Ֆրանսիացի որ բժիշկ ալքիմիկոսն է հայտնի իր մարգարեություններով։ Նաստրադամուս։ Ճիշտ է։ Ով է չկրակված փամփուշտներ ֆիլմի ռեժիսորը։ Չգիտեմ։ Սամվել Թաթևոսյան։ 2012 թվականին աշխարհարչակ որ տենորը բացօթյա համերգ ունեցավ Երևանում։ Քոչելի։ Ճիշտ է։ Ով է հիմնադրել Microsoft։ Ով է հիմնադրել Microsoft։ Չեմ Զուր հիշում։ Bill Gates։ Չպատասխանեցիք։ Այնուամենայնիվ 500 հայքյու։ Տեսնենք թե ինչ միավորներով մեր թիմերը ավարտեցին այս փուլը։ Էյա Վլադլո Յոկուդլ, ճիշտ է, 350 IQ։
Նիկ 350 հայքյու, Արատտա 500 հայքյու։ Երկրորդ փուլի համար նախատեսված է 10 հարց։ Յուրաքանչյուր հարցի համար հատկացված է 20 վայրկյան։ Պատասխանի իրավունք է ստանում այն թիմը, որը առաջինը կսեղմի կոճակը։ Ճիշտ պատասխանի դեպքում թիմը վաստակում է 100 միավոր։ Սխալ պատասխանի դեպքում զրկվում է հաջորդ հարցին պատասխանելու իրավունքից։ Երկրորդ փուլ։ Երկրորդ փուլի առաջին հարց։ Ճապոնիայում նոյեմբերի 10-ը համարվում է դրանց օր։ Դրանց մուտքի դռների վրա ճապոներեն գրված է տո և իրեյ հիերոգլիֆները։ Ինչը հիշեցնում է անգլիական այդ բառը։ Ինչի մասին է խոսքը։ Ժամանակ։ Ահա, էյա ֆլադլեյոկուդն։ Այո, կփորձենք ենթադրել, Այո։ որ խոսքը գնում է զուգարանների մասին։ Զուգարանների Toilet մասին, բառը։ toilet, Այո։ տարօրինակ անվանում, տարօրինակ թիմ, տարօրինակ պատասխան և միանգամայն ճիշտ։ Երկրորդ հարց։ ԱՄՆ-ի պատմության մեջ ինչով են առանձնանում նախագահական առաջին ընտրությունները մյուս բոլորից։ Ժամանակ։ Ահա, Արատտա։ Որովհետև սկզբում ընտրում են նախընտրողներին, հետո նոր ով պիտի ընտրվի։ Առաջին ընտրության մասին է խոսքը, Արատտա։ Ոչ, սխալ պատասխան, դուք զրկվում եք հաջորդ քայլի իրավունքից, ճիշտ պատասխանն է։ Ընդամենը մեկ թեկնածու կար։ Նա էլ անցավ միաձայն։ Միացյալ Նահանգների պատմության մեջ երբեք այսպիսի դեպք չի եղել։ Երրորդ հարց։ Դա մարդուց այնքան շատ բան է պահանջում, որ այժմ դրանով զբաղվելը հավասար է ինչ-որ մի արշավի մեկնելու, մենամարտելու, պատերազմելու։ Ինչի մասին է այսպես արտահայտվել Վան Գոգը։ Ժամանակ։ Ժամանակ, ժամանակ։ Նիկ, արթնացեք։ Վան Գոգը։ Ինչ մասնագիտության տեր էր Վան Գոգը։ Սպասեք հիշեմ։ Նկարիչ էր։ Ահա, Պատկերացնել, ինչպես։ պատկերացնելու, Պատկերացնելու։ Բացեք ձեր պատասխանը, պատկերացնել։ մտածելու, Ոչ, դուք զրկվում եք հաջորդ քայլի իրավունքից։ Ես ձեզ հնարավորություն տվեցի ուղղել ձեր պատասխանը։ Ընդամենը նկարչության մասին էր խոսքը։ Վերադարձավ Արատտան։ Ուշադրություն։ Զառերի հետ կապված ազարտային խաղերը եկեղեցու կողմից առավել վատ են ընդունվում, կամ օրինակ թղթախաղը։ Ինչու։ Ժամանակ։ Եվ Որովհետև բախտի վրա են դնում։ ինչպես։ Բախտի գործոնն է գործ։ Արատա, պարզ է, որ բախտի գործոնն է, բայց ինչու։ 6 թվի հետ է կապված։ Ոչ, ճիշտ պատասխանը։ Հիսուսին խաչելուց հետո զինվորները Հիսուսի շորերին տիրանալու համար գրազ էին խաղում զառերով։ Նիկը վերադարձավ։ Հաջորդ հարցը։ Վիկտոր Հյուգոն արտասահման մեկնելիս ոչ մի կերպ չէր կարողանում բացատրել սահմանապաններին, որ գրող է, եւ վաստակում է իր փետուրով։ Վերջապես, երբ սահմանապաններին թվաց, թե հասկացել էին, իրենք անցաթերթիկի համապատասխան սյունյակում գրեցին Հյուգոյի զբաղմունքը։ Ինչով էր զբաղվում Հյուգոն, ըստ սահմանապանների լրացրած թերթիկի։ Ժամանակ։ Եվ Միգուցե թռչնաբուծություն։ թռչնաբուծություն։ Սխալ էր։ Փետուրների առևտրով։ Հաջորդ հարցը, ուշադրություն, 852, 1032, 220, 185, 77, 120, 336, 428, 890, 928, 961, 1918, ինչ են նշանակում այս թվերը։ Ժամանակ, Արատտա,
Հայաստանում իշխանությունների ստեղծումներ։ Իշխանությունների Իշխանություններ, պետական կազմավորումներ, հայկական իշխանությունների ոչ, ստեղծումներ։ շատ մոտ էիք, պտտվում եք շուրջը, փետուրների երկրորդ, այսպես ասած, սերանը։ Հայաստանի 12 մայրաքաղաքների հռչակման թվերն էին։ 8-րդ հարց։ Հուներենից բառացի թարգմանաբար այդ բառը նշանակում է ժամանակի, հետևող։ Անվանեք բոլորիս հայտնի այդ բառը ժամանակ։ Ժամանակ։ Ահա, ռիսկի ոչ մեկ։ Միգուցե քրոնոմետր։ Ոչ, ոչ։ Հորոսկոպ։ 9-րդ հարց։ Արատան վերադարձավ։ Ըստ Ալբերտ Քամյուի, որն է մարդկանց ապրելու ընթացքում ամենամեծ հարցը, ժամանակ։ Նիկ, ընդհանրապես չեք խաղում։ Զրուցում եք, խոսում եք, չեմ ուզում ձեզ խանգարեմ, բայց արդեն ես կամաց սկսում եմ զայրանալ։ Հուշեմ։ Ես կպատասխանեմ, ես ինձ հետ եմ խաղում։ Ուշադրություն, պատասխանն է, ինչպես ապրել մարդկանց մեջ։ Պատասխանը հարցի մեջ էր։ Պարզ է։ Ծափարություններով մոտեցանք վերջին հարցին։ Հեռուստափոստ, գրադարան, թանգարանների հավաքական, բանկ, իսկ որ պետության ներքին ֆուտբոլային առաջնության թիմերի անուններն են սրանք, ժամանակ, ահա, Միգուցե Անգլիա։ Անգլիա, ինչու Անգլիա, բացատրեք, ինչու Անգլիա, Մենք կարծեցինք, որ այդ թիմերի անվանումները կարող է համապատասխանեն Չելսի։ ճիշտ պատասխան, Վատիկան, պարզ պատասխան։ Եվ ես ազդարարում եմ երկրորդ փուլի ավարտը։ Երրորդ փուլի համար նախատեսված է 3 հարց, յուրաքանչյուրը 500 միավոր արժողությամբ։ Ամեն հարցի համար նախատեսված է 50 վայրկյան։ Ժամանակը ազդարարելուն պես միավորները սկսում են նվազել։ Պատասխանի իրավունք կստանա այն թիմը, որը առաջինը կսեղմի կոճակը։ Ճիշտ պատասխանի դեպքում թիմը կվաստակի այնքան միավոր, որքան մնացել է այդ պահին։ Սխալ պատասխանի դեպքում թիմի ընդհանուր հաշիվը կնվազի համապատասխան միավորներով։ Երրորդ փուլ։ Պատրաստ եք։ Այո։ Բժիշկ գիտնականին մի անգամ հարցրեցին, թե ինչում է կայանում բժիշկների և իրավաբանների տարբերությունը։ Վերջինս հումորով ասաց, որ բժիշկները 2 անգամ քիչ են վաստակում, քան իրավաբանները։ Իսկ ինչով էր հիմնավորում իր ասածը հումորիստ բժիշկը։ Ժամանակ։ Հումորիստ բժիշկ, իրավաբան, երկուսն էլ կարծես թե մարդկանց հետ գործ ուներ, բայց մարդկանց մեջ էլ տարբերություն կա։ Մարդիկ դասում են 2 հիմնական դասի։ Ողջ մարդիկ և այդքան էլ ոչ և Կարծում եմ բժիշկների սխալվելու դեպքում հիվանդները մահանում են եւ այլևս չեն կարող վճարել։ Իսկ վաստակի հետ դա ինչ կապ ունի։ Դե 2 անգամ քիչ կարող են վաստակել, որովհետեւ սխալվելու դեպքում նրանց հաստատ չեն վարձատրի։ Մահացած մարդիկ չեն վարձատրի։ Ես մասնագիտության բժիշկ եմ, հավատացում եմ, ձեզ մահացած մարդիկ բժիշկներին կվարձատրեն, դա չի։ Սխալ պատասխան, 240 միավորից զրկվեցիք, ճիշտ պատասխան։ Գիտնականը ասում էր, որ բժիշկները գումար էին ստանում միայն կենդանի մարդկանցից, իսկ իրավաբանները և կենդանի, և մահացած։ Երկրորդ հարց, քո գործերը հրաշք են, Տեր Աստված։ Այս մի քանի բառը
1844 թվականին Վաշինգտոնից ուղարկվեցին Բալտիմոր։ Իսկ ինչով են դրանք յուրահատուկ։ Ժամանակ 1844 ուղարկվեցին Բալտիմոր։ Հիշեք, ինչպես ուղարկվեցին Բալտիմոր։ Նույնիսկ ինչ սարքի միջոցով ուղարկվեցին Բալտիմոր։ Ինչ լեզվով ուղարկվեցին Բալտիմոր։ Էյֆլա Ֆլադիո Յոկուդել Անտանանարիվո Բուենոս Այրես։ Լսում եմ ձեզ։ Մենք մտածում ենք միգուցե դա ազբուկը մորզ է։ Գիտեք, ես շատ կուզենայի ընդունեի ձեր պատասխանը։ Եվ ես ընդունում եմ ձեր պատասխանը։ Ճիշտ է մի անգամ այն։ Առաջի հերագիրն է, որ գրված է Մորզեի Այբուբենի նշաններով։ Երորդ ամենակարևոր հարցը։ Պատրաստ եք։ Բրազիլացի ֆուտբոլիստ Պեյներոն հակառեկորդ էր սահմանել։ Նա միայն մեկ մրցաշրջանում 10 անգամ գրավել էր սեփական դարպասը։ Նրա ծննդյան տարեդարձին ընկերները ինչ-որ մի բան նվիրեցին։ Ինչ նվիրեցին։ Ժամանակ։ Հասցրեց Հագարագորտի Նիկը։ համազգեստը։ Ինչպես։ Հագարագորտ թիմի համազգեստ։ Նիկ։ Կողմնացույց։ Միթե պարզ չէր։ Կողմնացույց։ Նիկը և Արատան նվիրեցին Էյֆլադլայոկուդելին թաղթանակը։ Էյֆլայադլոյոկուդել։ Շնորհավորում եմ ձեզ։ Արատա, շնորհակալություն, դուք բացահայտ ուժեղ թիմ եք։ Նիկ, մինուս 140, դուք ռեկորդակիր եք։ Այսօրվա խաղում հաղթեց ամենատարօրինակ անվանումով, տարօրինակ տակտիկայով, բայց այնուամենայնիվ շատ հետաքրքիր մի թիմ։ Էյֆլադլոյոկուդել։ Շնորհավորում եմ եւ հայտարարում եմ երրորդ փուլի եւ մեր այսօրվա խաղի ավարտը։ Նույնիսկ տարօրինակ թիմի, տարօրինակ հաղթանակը միևնույն է։ Մնում է հաղթանակ։ Շնորհակալություն։ Եթերում IQ Show-ն է։ Կհանդիպենք հաջորդ անգամ։